հեվ այսպես ուշադրություն սատանովսկու այս խոսքերից ալևի շայկան խառնվել է իրը դիտեն տեսանյութը Եվ այսպես հարգելի բարեկամներ, ռուս հայտնի հարգված նշանավոր քաղաքական գործիչ Եվգենի Սատանովսկին պարզապես ջախջախել ճաղ է Իլհամ Ալիևին։ Սատանովսկու մի քանի խոսքերն ու հայտարարություններն ուղակի խոճապ են առաջացրել ադրբեջանական ռոպագանդիստական մամուլում, քանզինա ասել է բաներ, որոնք իսկական սառը ցնցող են եղել Ադրբեջանի համար։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում Եվգենի Սատանո նովսկոխոսքը հիշեցնենք, որ նա հայտնի արևելագետ, մերձավոր եւ միջին արևելքի երկրների քաղաքականության բնագավառում առաջատար փորձագետ է, ով նաեւ մերձավոր արևելյան տարածաշրջանի աշխարհ քաղաքականություն եւ տնտեսագիտություն է դասավանդում Մոսկվայի պետական համալսարանի Ասիայի եւ Աֆրիկայի երկրների ինստիտուտում։ Սատանովսկին անդրադառնալով Ալիևի ստերին նշել է. Ալիևը եւ Էրդ ողանը իրենց հաղթանակից ոգևորված ինչ ասես թե չեն ասում Հայաստանի Հանրապետության ու հայերի հասցեին այժմ էլ ասում են թե Զանգեզուրը, Սևանը եւ Երևանը իբրև թե եղել են ադրբեջանական քաղաքներ ես չեմ լսել թե ինչպես են արձագանքել այս հայտարարությանը Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձիկ սակայն ես կասեմ հետեւյալը ասել է Սատանովսկին այդ Երևանից ուրարտական թակավորության ժամանակ կառուցված Երևանը դարձավ արհեստածին Ադրբեջանի մի մասնիկը որտեղ էին ադրբեջանցիներն ու թուրքերը մեր թվարկությունից առաջ եւ եկեք անկեղծ լինենք եթե չլիներ Թուրքիայի օկնությունն ու օժանդակությունը Ադրբեջանի արդյոք Ադրբեջանը հաղթանակ կտաներ իհարկե ոչ Մուտ պատմությունները բացահայտվում են ինչը կատարվել։ Festheim 247.gr-ն գրում է. Ջալալ Հարությունյանի չկրակեք մերոնքեն հրամանը ճակատագրական էր հայրենիքի պաշտպանության անցած 2 տասնյակ ժամկետային զինծառայողների համար։ Հոկտեմբերի 12-ին գլրանա 1 տարին ինչ անհետ կորած են համարվում ծորի Զորամասի 12 հրետանավորները։ Պատերազմը սկսվելուց հետո միտումնավոր թե հանցավոր amputation հրետանավորերին հրամաններ տրվել տեղակայվել սահմանագից շունեցող տարածքում։ Հերոսները դիվերսիոն խմբի հարձակմանն են ընդհարվել ու միայնակ մնացել հարյուրավոր ադրբեջանցիների հետ երբ սպաներն ու մի քանի զինწառայողներ հասցնում են լեկել կրվի թշկետը որոնոգան աշխատանքների արդյունքում 21-ին հետ կորած զինվորներից միայն ինի մարմիներն են գտնվել իսկ 12-ը համարվում են անհետ կորած զինწառայողերի հարազատներն առաջինիսկ օրվանից փորձում են բացահայտել մութ պատմությունները անհետ կորած զինწառայողի հարազատ Եղիշե զակունցը փաստինֆոին պատմել է որ սեպտեմբերի 27-ին հրետանավորները tagna դուրս է եկել Տեղակայման վայր Ասկերան, հետո վազգենաշեն։ Օգոստոսի 10-ին տեղակայվել են Ջուվարլու կոչվող տարածքում։ Հրամանատարը նկատել է, որ մոտ են առաջնագծին ու հրամայր զինծառայողներին 5 կիլոմետր հետ գնալ։ Հնարավոր է առաջադրանքը հերրվիցել կատարել։ Սակայն Գենա Բաղդասարյանից հրաման են ստանում հետ գնալ Ջուվարլու։ 2 օր անց օգոստոսի 12-ին դիվերսիոն հարձակում է տեղի ունենում։ Ծորի դիվիզիոնը 3 մարտ ծից էր կազմված։ Այսօր 35 հոկանոց խմբիսկա 1 անացված։ Զինվորները վերջին անգամ կապի էին դուրս եկել հոկտեմբերի 10-ին։ Հոկտեմբերի 12-ին հրամանատարությունը զեկուցել է, որ շարժեր են տեսնում։ Ռետանոպետը Նորիկ Հայրապետյանը ասել էր, հավաքվեն տղաները 15 րոպե՝ տվելու պուշկեկը հավաքելը։ Զանգեաստանում բունկերից ու ասում Ջալալն ասել է 100%-ով մերոնք են, չկրակեք։ Չգիտեմ ինչից են որոշել, որ մերոնք են, իմանալով, որ տարածքում կան դիվերսանտներ, պատմել է Զակունցը։ Անդ կորազին ցարայուղի հայր Ջիվան Միքայելյան որից 14-ը հաստրել է դուրս գալ։ 4 հրամանատարներից 3-ը բրկվել են, իսկ Նորիկ Հայրապետյանը այսօր էլ անդ կորած է։ Արցախի մօբից բրկված տղաները հարազատներին հետագայում պատմել են իսկությունը։ Դիվերսիան եղել է 03-ի 5-ից 6-ը։ Տղաները դատարկ տարածքում էին շրջապատված Կիսալուսնաձև սարերով։ Բարսունքից տեսել են ու կրակել, մեρονկել պաշտպանվել են։ Հրամանատարները հասկացել են, որ ադրբեջանցիներն են, երբ մեկը կրակել է խոզի ուղությամբ ու թուրքերեն բարեր ասել։ Նույն ժամանակ աշտաբի Վորքյանը նստել է մեքենան ու Վալորտին հրաման տվել քշել։ Վալորտը հարցրել է, բոլորը նստել են, ինքան ասել է քո գործը չի քշի։ 5 հոգի հասցնում են նստել մեքենան, պատմել է Զակունցը։ Ժիվան Միքայելյանի խոսքով հրամանատարն անգամ զենքի ուղել Վալորտի գլխին, ապառնալով, որ կկրկնակի, եթե չքշի։ Հայրը ընդում է Պաշտոնյան Վահանը բավ ունեցել։ Ռետանավորների խումբը տեղեկացվել է Ֆիզուլի Հադրուտ հատվածում։ Առազանցների ընդման բայց ժամանակ Հադրուտը հանձնված է եղել այսօր Գևորգևորքյանը կալանավորված է Օգոստոսի 25-ին հարցաքնվել է որպես մեղադրյալ եւ 36 այցանոց ցուսմունքի տվել, որտեղ ներկայացվել է, է, որ է, որ է ամբողջ յեղելությունը վերջինս ըստ ցնողների մեղքը չի ընդունում սակայն աս պատմության մեջ մեղավոր են բոլորը անետկորած ինձ ցարայողների հարասածները վճռական են դรามադրված բնդրում են իրեն զավակների նահատակված մարմիները հույսուն են որ 40 օրի պատերազմի մութ պատմությունների վրա լույս կսփռվի իվերջո կբացահայտվեն ինչու կործվեց հայրենիքի մեծ մասը եւ ինչու խեղվեց հերոսների ճակատագրերը միտումնավոր թե հանցավոր ամբութությամբ Ադրբեջանն ու Թուրքիան զորավարժություններ են սկսել Լաչինում։ լրագիր.ետ.մ-ը գրում է. Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ ստորագրված ռազմական համագործակցության համաձայնագրի համաձայն 44 օրյա պատերազմից հետո Լաչինի շրջանում սկսվել են մարտական հրաձգությամբ ամատեղ մարտավարական զորավարժություններ։ Այս մասին հայտնում են Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Տեղեկացնում է Pastimfon։ Ադրբեջանա-թուրքական զինծառայողների մասնակցությամբ ապանցկացվող զորավարժությունների հիմնական նպատակը թակամ մարտավարական գործողությունների ժամանակ փող ղորցակցության եւ մարտական համակարգմանoverlineլավումն է այդ թվում հրամանատարների հմտությունների զարգացումը ռազմական որոշումների կայացման եւ զորաбаժանումների կառավարման գործում հատուկ ուշադրություն է դարձվում բարտեղամասերում ժամանակագից ռազմական տեխնիկայի եւ այլ ռազմական տեխնիկայի օգտագործման հմտությունների բարձրացմանը ասել են ադրբեջանի պաշտպանության նախարարությունում Вооруженные силы Азербайджана и армейский спецназ Турции с 6 сентября проводят в Лачине учения под названием «Совместная операция Командос». Об этом сегодня, 7 сентября, сообщает пресс-служба Министерства обороны Турции. Учения продлятся до 10 сентября, уточнили в военном ведомстве. Основной целью учебных маневров, как указали ранее в Минобороны Азербайджана, является совершенствование взаимодействия и боевого слаживания при проведении боевых операций, в том числе развитие навыков командиров по принятию решений и управлению подразделениями в боевых условиях. Особое внимание уделяется повышению навыков использования современной боевой техники и других военных средств в условиях сложного рельефа местности, отметили в Министерстве обороны Закавказской Республики. Это первые совместные учения Баку и Анкары в зоне Карабахского конфликта, к тому же, в непосредственной близости от Лачинского коридора, который обеспечивает сухопутную связь Армении с Нагорным Карабахом, вдоль этого коридора, а также на территории непризнанной Нагорно-Карабахской республики размещены российские миротворцы. Как сообщал ЭА, Азербайджана турецкие учения в Лачинском районе, который по итогам войны в Карабахе осенью 2020 года перешел под контроль Баку, в Степанакерте, это восприняли как угрозу, мы пристально следим за действиями Азербайджана и Турции, мы относимся к этому как к новым вызовам и учитываем эти новые реалии при выстраивании нашей политики, заявили в администрации главы Нагорного Карабаха.